դիմել ենք թվով 12 լրատվամիջոցի եւ խնդրել, որպեսզի մեզ ուղարկեն մեկական հարց, որոնք քիչ անց ես կհնչեցնեմ պարոն վարչապետին։ Պարոն վարչապետ, նախքան բուն հարցերի անցնելը ես կուզեմ, որ մենք խոսենք երեկվա ձեր գրառման մասին, դուք տեղյակ եք, որ այն շատ քննադատությունների տեղիք է տվել եւ անգամ գնահատվել է որպես ձեր կողմից կոչ քաղաքացիական պատերազմի։ Մեկնաբանեք, խնդրում եմ։ Շնորհակալ եմ։ Նախ իհարկե հասկանալի է, որ հիմա մենք բոլորս եւ մեր հանրությունը հասկանալի պատճառներով բավականին լարված է եւ երեկվա գրառման հետ կապված կարող եմ ասել, որ մի շարք արձագանքներ ցույց դրեցին, թե ինչպես է հատկապես լարվածության շրջանում մանիպուլյատիվ մեխանիզմներ գործում եւ դա հասկանալու համար ես առաջարկում եմ ուղղակի մենք ընթերցենք ես ինչ եմ գրել եւ տեսնենք ինչի մասին է այդ գրառումը։ Ինչ եմ ես գրել այդ գրառման մեջ։ Գրել եմ, որ առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր։ Դուք տեղյակ եք, որ ամսի 9-ից հետո եւ հայտնի իրադարձություններից հետո առաջնագծից կամավորներ, զինվորներ տեսանյութեր են ձայնագրում եւ հրապարակում համացանցում, որտեղ աջակցության խոսքեր են ասում կառավարության հասցեին եւ տալիս որոշ գնահատականներ եւ վերլուծություններ եւ հաջորդ նախադասությամբ ասում են, որ ապշած եմ տղաների խորագիտությունից։ Շատ դեպքերում այնտեղ հնչում են ուղղակի շատ խորը վերլուծություններ եւ այդ վերլուծությունների համար հիմք են հանդիսանում այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել հենց այդ տղաների զինվորների աչքի առաջ։ Հաջորդը գրում եմ տղերք դուք ճիշտ եք։ Այսինքն մեկնաբանությունը շատ իրադարձությունների իրենց մեկնաբանության հետ ես համաձայնվում եմ։ Սպասում եմ ձեզ Երևանում։ Այս նախադասությունն է, որ շատերին հիմք է տվել ասելու, թե այստեղ քաղաքացիական պատերազմի եւ բախումների կոչ կա։ Եթե մեր սիրելի հայրենակիցներ ուշադիր լինեն, հայտնի իրադարձություններից հետո հենց համացանցում էլ երևում է, որ այդ զինվորներից շատերը զորացրվում են եւ վերադառնում են իրենց ընտանիքներ։ Եվ այդ մարդկանցից շատերը խմբեր, նույնիսկ առանձին ջոկատներ ինձ ուղերձներ են հղում, որ ուզում են հանդիպել ինձ հետ եւ ես հարկ եմ համարել այսպես հրապարակային արձագանքել, որ ես այդ իրենց հետ հանդիպումը իհարկե կկազմակերպեմ եւ իրենց հետ կքննարկենք հարցեր։ Հաջորդ նախադասությունը վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Իհարկե այստեղ բավականին կոշտ ձևակերպում է, բայց հաշվի առնելով, որ նաև երեք իմացանք, որ այս արտահայտությունը նաև պաշտոնական մարմիններ են օգտագործում իրենց հայտարարություններում, այս ձևակերպումը օգտագործել եմ եւ սա ինչ է նշանակում ընդհանրապես։ Սա նշանակում է, որ առաջնագծի զինվորների հետ վերադարձից հետո եւ նրանց հետ խոսակցության ընթացքում վերջնականորեն կմարեն բոլոր այն խոսակցությունները, թե որոնք շատ ակտիվ շրջանառության մեջ են դրվում, որոնք այն մասին են, թե ինչ որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարություն ինչ որ դավադրությունների մեջ է ներքաշված եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ով, եթե ոչ առաջնագծում գտնված զինվորը գիտի այդ հարցի պատասխանը։ Եվ ինձ համար շատ կարևոր է նաև շփվել այդ տղաների հետ, լսել նրանց գնահատականները եւ իդեպ ասեմ, որ առաջնագծից, քանի որ խոսքը բախման մասին է, ոչ մեկ Հայաստանի Հանրապետություն եւ Երևան չի վերադառնում զինված, որովհետեւ դրված են հատուկ անցագրային կետեր, որտեղ գտնվող իրավապահների ներկայացուցիչները, ռազմական ոստիկանություն, ոստիկանություն ԱԱԾ, այդ խմբերին ուղեկցում են զորամասեր, այնտեղ նրանք իրենց զենքերը սահմանված կարգով հանձնում են, եւ ես երեք այս թեմայով հերթական զրույցն եմ ունեցել ռազմական ոստիկանության պետի հետ, որպեսզի որևէ մեկը
զինված մենք բացառենք որևէ մեկի կողմից զենքերով մայրաքաղաք Երևան հասնել։ Ես նկատի ունեմ այդ մեկնաբանությունները հիմա իրավիճակը այնպիսին է, որ խոսքը կարող են մեկնաբանել տասնյակ ձևերով։ Իհարկե, այստեղ մի հատ նուրբ հարց կա, որ այդ առաջնագծից հրապարակված տեսանյութերի մեջ երբեմն շատ կոշտ բառապաշար է հնչում, եւ իհարկե դա մտահոգիչ է, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի փաստի վրա, թե նաեւ ինչը կարող է դրա համար պատճառ հանդիսացած լինել։ Մենք բոլորս տեսանք, թե նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ինչ տեղի ունեցավ Երևանում։ Հարձակման ենթարկվեց կառավարության շենքը, ջարդուխուրդ արվեց, ազգային ժողովի շենքը եւ կոնդի առանձնատների օակը, եւ ես ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել այն փաստին, որ այդ բռնությունները քաղաքական ուժերի կողմից դատապարտման չարժանացան։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Նույնիսկ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը այդ հարձակումները չդատապարտեց։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ դատապարտման խոսքեր շատ հետաքրքիր է, հնչեցին առաջնագծում գտնվող զինվորների կողմից։ Եվ այս համատեքստում շատ կարևոր եմ համարում, որ մենք իհարկե Հայաստանում պետք է բացառենք ատելության խոսքը եւ բացառենք քաղաքացիական բախումները, ինչ քաղաքացիական պատերազմ, այդ ինչի մասին է խոսքը, ով է ընդհանրապես դրա մասին խոսում։ Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը ունեն բավարար ներուժ նման բան թույլ չտալու համար։ Հիմա այստեղ հարց կհնչի, բայց եթե այդպես էր, ինչու նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը այդ ամեն ինչը չկանխվեց եւ չկանխարգելվեց։ Շատ բարձ պատճառով, որովհետեւ նույն ոստիկանության զորքերը, ազգային անվտանգության ծառայություն, նույնիսկ պետական պահպանության ծառայության մի շատ հսկայական հատված գտնվում էր առաջնագծում։ Եվ ըստ էության մայրաքաղաք Երևանում շատ սահմանափակ ուժեր կային եւ ոստիկանությունից եւ ազգային անվտանգության ծառայությունից եւ պետական պահպանության ծառայությունից։ Բայց սա նաեւ ինչի մասին է վկայում, ընդ որ իշխանությանը կամ կառավարությանը դավադրության մեջ են մեղադրում։ Այսինքն դավադրության գնացող կառավարությունը, պետական պահպանության ծառայությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը ուղարկում է հայրենիքի սահմանները պաշտպանելու, ինքը իրեն անպաշտպան վիճակում թողնելով դավադրությունների մեջ է մտնում։ Եվ ես նկատի ունեմ այս իրավիճակում երեկվա իմ գրառման հետ կապված շահարկումները համարում եմ անտեղի, բացարձակապես անտեղի, եւ ես համարում եմ, որ առաջնագծից վերադարձող զորացրվող այդ զինվորները իրենք նույնպես կարծիք ունենալու իրավունք ունեն, ես չեմ համարում, որ եթե նրանք ուզում են ինձ հետ հանդիպել դահլիճային պայմաններում, ենթադրում եմ, եւ ես համաձայն եմ նրանց հետ հանդիպել, դրա մեջ դատապարտելի որևէ բան կա։ Եվ նրանք են, չէ՞, ճշմարտության կրողը։ Իրադարձությունների մասին։ Եթե պարզվի, որ դավադրություն է եղել, կամ կա դավադրություն, թող բացահայտվի, բոլոր մեղավորները պատժվեն։ Բայց կներեք Երևանից կամ դժվար է գնահատական տալ կամ հեշտ չի գնահատական տալ նրանց համար, ովքեր ամբողջական ինֆորմացիայի չեն տիրապետում։ Այդ տղաներին պետք է լսել։ Ես օրինակ մտադիր եմ լսել, ինչ որ դատապարտելի բան կա, գուցե ինչ որ այն որ ռազմաքաղաքական դավադրություն չկա, ես դրանում համոզված եմ, բայց ինձ պետք է լսել նաև այդ տղաներին, որովհետև այնտեղ ինչ որ դրվագների մասին են խոսում, բարձրաբանենք, հասկանանք։
ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ արդյոք կան մեղավորներ, որոնք պետք է պատժվեն։ Այնպես որ ես ուզում եմ ասել, որ բացարձակապես անտեղի եմ համարում, ինչ նշանակում քաղաքացիական պատերազմի կոչ։ Երկրի վարչապետը քաղաքացիական պատերազմի կոչ է անում, որտեղ է տենց գրված։ Ու ընդ որում բազմաթիվ մարդիկ ասում են հա։ Բայց չի կարելի այդպես մանիպուլյատիվ մոտեցում ցուցաբերել։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր այնտեղ են, հա, իմիջիայլոց ասեմ, եթե առաջնագծի զինվորներին ներգրավելու, ներքաշելու քաղաքական կամ այս ընթացիկ իրավիճակի հանգուցալուծման մեջ ներքաշելու խնդիր լինի, կառավարությունը բոլոր լծակներն ու լիազորություններն ունի։ Ռազմական դրության մասին, ռազմական դրության ռեժիմը հնարավորություն է տալիս նաև զինված ուժերին ներգրավել, աջակցելու հասարակական կարգը պահպանելու եւ այլն հարցերում։ Այսինքն դրա համար սոցիալական ցանցում գրառում անելու անհրաժեշտություն կա, եթե նույնիսկ այդ տրամաբանությամբ նայենք։ Այնպես որ ես հույս ունեմ, որ մեր հայրենակիցները ճիշտ են հասկացել եւ համենայն դեպս նրանք, ովքեր ճիշտ չեն հասկացել, հույս ունեմ այս պարզաբանումից հետո կվերանային իրենց գնահատականը։ Վարչապետ, անցնենք հարցերին։ Առաջին հարցը Առավոտ օրաթերթից Լուիզա Սուքեսյանը հարցնում է. Հայտնի է, որ պատերազմը քաղաքականության շարունակություն է։ Ընդունում եք պատասխանատվությունը, որ պատերազմը ձեր վարած քաղաքականության հետևանք է նաև։ Եվ եթե ոչ, ով է այն պաշտոնյան, որ պատասխանատու է տարածքային կորուստների, հազարավոր զոհերի ու գաղթականների համար։ Գիտեք, որևէ կասկած չկա ինձ համար եւ տարընթերցում չկա, որ ես եմ այն թիվ 1 պաշտոնյան, ով պատասխանատու է տեղի ունեցածի համար, տեղի ունեցածի համատեքստում կրում է պատասխանատվություն, հա, այստեղ տարընթերցում չկա։ Եվ ես հասկանում եմ նաև, ինձ հաշիվ եմ տալիս, որ այս փաստի բերումով, ինչպես նախկինում գործունեության բերումով պետքա կանգնեմ, եթե շատ պայմանական ասենք կամ մի քիչ սուր ձևակերպենք, մեր ժողովրդի դատի առաջ։ Բայց որպեսզի տվյալ դեպքում դատավորը, ժողովուրդը կարողանա եզրահանգումների գալ, ինքը պետքա տիրապետի գործի բոլոր հանգամանքներին։ Այսինքն պետքա խոսակցություն տեղի ունենա, հենց նույն զինվորներին լսելը, հենց նույն ընդդիմությանը լսելը, կառավարությանը լսելը, բոլորին լսելը այս process-ի շատ կարևոր եւ անբաժանելի մասն է։ Եվ ես կարևոր եմ համարում արձանագրելը, թե ինչ է տեղի ունեցել։ Իսկ տեղի է ունեցել հետևյալը, որ 2018 թվականի մայիսի դրությամբ բանակցային գործընթացը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հատել էր մեզնից առաջ չվերադառնալիության կետը, երբ որ ըստ էության հարցը մտել էր տարածքներ ոչնչի դիմաց տրամաբանության փուլ։ Հիմա եթե դուք ուշադիր նայեք լրատվական դաշտը, կտեսնեք օրինակ, որ շատ հանրապետականներ այսօր ցույց են դնում 2018 թվականի իրենց գրառումները, կանխատեսումները եւ այլն, ասելով, որտեղ արձանագրվում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ բարդություններ են լինելու, որ ընդհանուր հողեր են հանձնվելու, էս են արվելու, այն է արվելու։ Այստեղ կա 3 տարբերակ։ Կամ այդ մարդիկ մարգարե են,
կամ մեր կառավարությունը եւ անձամբ ես իրոք դավադիր եմ, որ հատուկ չարամիտ դավադրությամբ եկել հասել եմ իշխանության, որ Արցախի համար խնդիրներ ստեղծեմ, եւ կա երրորդ տարբերակը։ Այդ մարդիկ պարզապես այդ ժամանակ իմացել են, թե որ կետի վրա է մնացել Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը, ուր է հասել, եւ ինչ անխուսափելի պահանջներ եւ կոնսենսուս կա դրված Հայաստանի Հանրապետության առաջ։ Հիմա իմ վարած քաղաքականությունը այդ համատեքստում։ Իմ վարած քաղաքականությունը եղել է հետեւյալը՝ փորձել չհամաձայնվել այդ ամեն ինչի հետ, փորձել փոխել տրամաբանությունը։ Եվ ըստ էության հիմա կարող ենք ասել, որ ցավոք այո, մեզ դա չի հաջողվել։ Մեզ դա չի հաջողվել, որովհետև ըստ էության մենք կանգնած ենք, նաև պատերազմից առաջ կանգնած ենք եղել մի իրավիճակի առաջ, երբ որ եղել է ըստ էության միջազգային կոնսենսուս, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանին առանց ըստ էության որևէ նախապայմանի։ Եվ մեր ամբողջ քաղաքականությունը եղել է փորձ անել փոխել այդ տրամաբանությունը։ Եվ մենք այո չենք կարողացել փոխել այդ տրամաբանությունը եւ գուցե այդ տրամաբանությունը փոխելու հնարավորությունները ճիշտ չեն գնահատել։ Բայց մյուս կողմից, եթե ճիշտ չենք գնահատել, մենք ինչ պետք է անենք, պետք է համակերպվենք դրա հետ։ Ես օրինակ չէի կարող դրա հետ համակերպվել եւ փորձել եմ ամեն ինչ անել Հայաստանի դիմադրողականությունը այդ հարցի վերաբերյալ բարձրացնելու համար։ Փորձել եմ ամեն ինչ անել, որպեսզի 2 տարվա ընթացքում մեր զինված ուժերի մարտունակությունը եւ զինվածության մակարդակը էականորեն բարձրանա եւ մեծանա։ Բայց եթե այդ հարցի համատեքստում նայենք, մեզ մեղադրում են հակադարձ բաների մեջ։ Օրինակ, մեզ մեղադրում են, ասում են, որ դուք ըստ էության ստորագրեցիք թուղթ, որ հանձնվեն որոշակի տարածքներ, բայց մյուս կողմից մեզ մեղադրում են, որ մենք ավելի վաղ չենք ստորագրել թուղթ եւ թղթեր, որպեսզի այդ տարածքները հանձնվեն։ Այսինքն մեզ համ մեղադրում են հանձնելու մեջ, համ մեղադրում են չհանձնելու մեջ։ Ավելի շուտ, որովհետև շատ պարզ տրամաբանական պատճառով։ Ես արդեն ասացի, որ մեր բանակը, մեր զինված ուժերը կռվել են, դիմադրել են այնքան ժամանակ, մինչև այդ դիմադրությունը ունեցել է կոնկրետ նպատակ, իմաստ ռազմավարական եւ մարտավարական։ Եվ մեզ մյուս կողմից էլի մեղադրում են հակադարձ բաների մեջ։ Մեզ մեղադրում են, որ պատերազմի ընթացքում զոհեր են եղել, եւ մեզ մեղադրում են, որ մենք զոհերից խուսափելու համար եւ մեր 20-ից 35 հազարանոց խմբավորումը շրջափակումից դուրս դնելու կամ շրջափակումը թույլ չտալու համար գնացել ենք այդպիսի քայլերի։ Եվ այս ամեն ինչի պատասխանատվությունը իհարկե իմն է, առաջին հերթին իմն է,
Բայց այդ պատասխանատվությունը լիարժեք կրելու համար ես հարկ եմ համարում, որ բոլոր հանգամանքները մանրամասն պարզաբանվեն հանրության համար։ Բոլոր հանգամանքները մանրամասն պարզաբանվեն հանրության համար։ Եվ այս խոսակցությունների եւ զրույցների նպատակը, կարևոր նպատակներից մեկը հենց դա է։ Շատ լավ, Արմենիա հեռուստաընկերությունից Զորաբ Հարոյանը հարցնում է. Ձեր պաշտոնավարման սկզբում դուք ասացիք, որ բանակցությունները սկսում եք ձեր սեփական կետից։ Որն է հիմա ձեր սեփական կետը բանակցություններում։ Տեսեք, հենց այդ նույն հարցի շարունակությունն է։ Ինչ նկատի ունեի, երբ որ ասում եմ սեփական կետ։ Սեփական կետ ասելով ես նկատի ունեի, որ մենք այդ տրամաբանությանը փորձում ենք եւ փորձելու ենք չհամաձայնվել։ Փորձում ենք եւ փորձելու ենք չհամաձայնվել։ Դա իր այն կետը եւ դրան ըստ էության նախորդ հարցին ի պատասխան անդրադարձա, ինչ վերաբերում է նոր կետին, մենք պետք է վերլուծենք եւ ձևակերպենք այն օրակարգը, որ այսօր մենք ունենք այսօրվա իրավիճակի շուրջ եւ պետք է սպասարկենք այդ օրակարգը, մասնավորապես կենտրոնանալով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի վրա։ Ամենակարևոր խնդիրը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ապրի Լեռնային Ղարաբաղում եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը մեզ համար նոր սրությամբ եւ նոր կարեւորությամբ պետք է դրվի բանակցային գործընթացի հիմքում։ Ինչպես նաեւ հումանիտար հարցերը, ինչպես նաեւ կոմունիկացիոն հարցերը, ինչպես նաեւ տրանսպորտային հարցերը եւ այլն եւ այդպես շարունակ։ Հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունից Շողիկ Գալստյանը հարցնում է. Տարբեր քաղաքական ուժեր բարձրաձայնում են, որ կարող են այդ հայտարարության կետերը ավելի հայանպաստ դարձնել։ Ինչու այդ ուժերի հետ երկխոսություն չկա։ Ես ճիշտն ասած չեմ ստացել այդպիսի առաջարկ, որ քաղաքական ուժերից որևէ ուժի կողմից, որ իրեն գիտեն ինչպես ավելի լավը դարձնել, բայց ես էլի ուզում եմ ասել, որ խնդիրը այդ փաստաթուղթը ոչ թե քաղաքական ցանկությունների արտահայտություն է, այլ կոնկրետ ռազմական իրադրության, որը ցավոք սրտի մենք ունեցել ենք տվյալ իրավիճակում։ Ըստ էության հետադարձորեն փոխել փաստաթղթի կետերը նշանակում է փոխել ռազմական իրադրությունը, ինչը կարծում եմ համենայն դեպս այսօր իրատեսական խնդիր չէ նման ձևակերպում անելու համար։ Ինչ վերաբերում է հետագա բանակցային գործընթացին, այդ փաստաթղթում կան բազմաթիվ դրույթներ, որոնք դեռ մեկնաբանությունների կարիք եւ տեղիք ունեն, եւ իհարկե այդ մեկնաբանությունների ընթացքում նաեւ բոլոր գաղափարները, բոլոր առաջարկները իմի կբերվեն եւ լավագույն առաջարկները նաեւ կփորձենք կյանքի կոչել։ Շանթ հեռուստաընկերությունից Արամ Աբրահամյանը հարցնում է. Պարոն վարչապետ, եթե ազգային ժողովի պատգամավորները, ընդ որում ոչ միայն ձեր խմբակցության նախարարները, կառավարության անդամները, ՀՀ նախագահը տեղյակ չէին հայտնի հայտարարության բուն քննարկումից եւ ձեր ընդունած որոշումից, արդյոք դա չի նշանակում, որ այդ ինստիտուտները պարզապես չեն գործում եւ ճգնաժամի մեջ են։ Եվ արդյոք չեք կարծում, որ օր առաջ անհրաժեշտ է արտահայտությունների միջոցով ձևավորել նշված ինստիտուտների գործունակ իրավահաջորդներին։ Նախ ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում, պատերազմի ընթացքում գոնե երկու անվտանգության խորհրդի նիստ ենք ունեցել, որին մասնակցություն է ունեցել Հանրապետության նախագահը, նիստերից մեկին Վեհափար Հայրապետը, նաև խորհրդարանական խմբակցությունների ներկայացուցիչները, նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ենք ունեցել եւ քննարկումներ են տեղի ունեցել, որ ընդհանուր առմամբ միտումների մասին նրանք տեղյակ են եղել։ Այո, կոնկրետության հետ կապված շատ նրբություններ են եղել, որոնք
հնարավոր չի համարվել քննարկել, որովհետև ինչպես արդեն ասացի, եկել է մի իրավիճակ, երբ որ պետք էր որոշում կայացնել ժամերի ընթացքում, շատ սահմանափակ ժամանակում, եւ այդ որոշումները կայացվել են այդ սահմանափակ ժամանակաշրջանում, խորհրդակցելով ըստ էության զինված ուժերի գլխավոր շտաբի եւ Արցախի քաղաքական ղեկավարության հետ, որովհետև կոնկրետ իրադարձություններ էին զարգանում եւ այդ իրադարձություններին պետք էր շատ կոնկրետ արձագանքել։ Ինչ վերաբերվում է ինստիտուտների գոյությանը եւ գործունեությանը, այդ ինստիտուտները իհարկե գործում են եւ կգործեն եւ հիմա ես շատ կարեւոր եմ համարում, որ մենք Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում կայունությունը եւ հանրային անվտանգությունը լիովին երաշխավորենք եւ մենք այսօր պետք է կենտրոնանանք այդ խնդրի վրա եւ խորհրդարանը եւ հանրապետության նախագահը եւ մնացած բոլոր ինստիտուտները այսօր պետք է ոչ թե չգործեն, այլ պետք է գործեն եւ մեր բոլորի գործունեությունը պետք է կոնկրետ ուղղված լինի անվտանգությունը եւ կայունությունը ապահովելու։ Եվ թույլ տվեք ասել, որ իմ կարծիքով եւ համոզմամբ այդ ինստիտուտները գործունակ են եւ ունեն գործելու մանդատ եւ լիազորություն։ Հանրային ռադիոյից Հասմիկ Դիլանյանը հարցնում է. Ինչ աշխատանքներ են տարվում անհետ կորածներին հայտնաբերելու ուղղությամբ եւ հայտնի է արդյոք թե քանի անհետ կորած ունենք այսօր։ Հայտնի է թե երբ է սկսվելու գերիների փոխանակումը։ Այո, հայտնի է թիվը։ Ես հիմա կոնկրետ թիվ չհրապարակեմ, բայց մենք ունենք թիվ, ցավոք սրտի մի քանի 100 մեր զինվորների մասին է խոսքը, անհետ կորածների, եւ մենք հույս ունենք, որ բոլորի դեպքում չէ, որ մենք նույն եզրակացությանը կհանգենք, մենք հույս ունենք, որ կգտնենք մի մասին ողջ, եթե ողջ առողջ, ապա գոնե ողջ, օրինակ երեք ես իմացա, որ վիրավոր զինվոր է հայտնաբերվել, ով նախկինում համարվում էր անհետ կորած, ինչ վերաբերվում է գերիների փոխանակությանը, դա տեղի կունենա մարմինների փոխանակումից հետո, եւ իդեպ շատ է քննարկվում եւ շատ կարեւոր հարց է, նաեւ առաջարկներ կային, որ ՍՔՕ օր հայտարարվի։ Ես ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այդ որոշումը կայացվի, երբ որ մենք մարմինների հայտնաբերման գործընթացը հասցնենք ավարտին եւ հնարավորություն ունենանք հարգանքի տուրքը մատուցել նաեւ պետական մակարդակով կայացված որոշումների շրջանակում, նաեւ կարեւոր եմ համարում, որ մենք այս ընթացքում երաշխավորենք զոհված զինծառայողների ընտանիքների համար նախատեսված սոցիալական երաշխիքները, նաեւ առաջին հաշմանդամություն ստացած զինծառայողների համար նախատեսված սոցիալական երաշխիքները եւ կառավարությունը միջոցներ ձեռնարկում է եւ մենք ունենք վստահություն, որ այդ ամեն ինչը կարվի պատշաճ մակարդակով։ Իհարկե շատ կարեւոր եմ համարում նաեւ շփումը զոհվածների ընտանիքների անդամների հետ, մենք իհարկե անպայման պետք է այդ շփումը կառավարության եւ զոհվածների ընտանիքների միջև լինի եւ լինի շարունակական, շատ կարեւոր եմ համարում շփումը նաեւ ես խոսեցի զինվորների հետ շփման մասին, առաջին հարցի համատեքստում շատ կարեւոր եմ համարում նաեւ հաշմանդամություն ստացած մեր զինվորների հետ շփումը, որովհետեւ նրանց հետագա կյանքի կազմակերպումը կարևորագույն խնդիրներից մեկն է եւ կառավարությունը այստեղ պետք է շատ ակտիվ դերակատարություն ունենա եւ մենք պետք է զինվորը պետք է տեսնի, որ պետությունը կանգնած է
հայրենիքը կանգնած է իր կողքին եւ իրենից կախված ամեն ինչ անում է, որպեսզի պարզ է առողջական խնդիրների լուծումը դա նույնիսկ քննարկման թեմա էլ չի, այդտեղ քննարկելու բան չկա։ Նաեւ այն ինչ որ օրենսդրությամբ նախատեսված է սոցիալական որոշակի երաշխիքներ, այդտեղ էլ քննարկելու ոչ մի բան չկա, բայց շատ կարեւոր է նաեւ որպեսզի կառավարությունը աջակցի հաշմանդամություն ստացած մեր զինծառայողներին, ովքեր մասնագիտական վերապատրաստման խնդիր ունեն իրենց հետագա կյանքի կազմակերպման առումով, եւ սա մեր գործունեության կարևորագույն ուղղություններից մեկը պետք է դառնա։ Ազատություն ռադիոկայանից Արտակ Համբարձումյանը հարցնում է. Շուշիի անկումը շատ հարցեր է առաջացրել հանրության ու փորձագետների մոտ։ Կան կարծիքներ, որ Շուշին որպես բերդաքաղաք անառիկ է եւ պայքարի դեպքում այն չէր կարող ընկնել։ Կարող եք մանրամասնել ինչու եւ ինչպես է ընկել Շուշին։ Դուք ձեր վերջին հարցազրույցում նշել եք, որ պատերազմը դադարեցնելու համար պահանջում էին հանձնել Շուշին, նաև մինչև քաղաքի ընկնելը։ Որ կողմն է նման պահանջ ներկայացել եւ կարող եք մանրամասնել, թե պատերազմի սկզբից ռազմական գործողությունների դադարեցման համար ինչ առաջարկներ ու տարբերակներ են ձեզ առաջարկվել ռուսական ու ադրբեջանական կողմերից։ Նախ ես էլի ուզում եմ ասել, որ այդ քննարկումներից կարևորագույն քննարկումներից մեկը եւ ապատեղեկատվություններից մեկը կապված է Շուշիի հետ, որովհետեւ շատ են ասում, որ Շուշին ուղղակի հանձնվել է։ Այսօր ես Արցախի նախագահի գրառումը կարդացի, որտեղ ցավոք սրտի ինքը ասում էր, որ այդ աշխատանքների արդյունքում Շուշիում 100-ից ավել մեր զինվորների մարմիններ են հայտնաբերվել։ Բայց թե Շուշին հանձնվել է այդ զինվորները ում հրամանով են կռվել կամ ինչի համար են կռվել։ Ես ավելին ասեմ, ձեզ կային հայտարարություններ, որ քաղաքական հարթակներից հնչում էր, որ կան կոնկրետ տվյալներ, անուններ, որոնք պատրաստ են վկայել, որ Շուշի հետ կապված դավադիր որոշում է կայացվել, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ իրավապահ մարմինները հրավիրել են այդ հայտարարության հեղինակին, եւ ես տեղյակ եմ, որ հրավիրել են եւ փորձել են նրանից ստանալ կոնկրետ տեղեկություններ, թե ովքեր են դավադիրները, ինչ դավադրության մասին է խոսքը եւ ինչպես է դա տեղի ունեցել։ Եվ ինչքան ես տեղյակ եմ, ինչքանով ես տեղյակ եմ, այդ հայտարարության հեղինակը խուսափել է կոնկրետ պատասխաններ տալ։ Եվ այստեղից եզրակացությունը հետեւյալն է. եթե կա դավաճանություն եւ ինչ որ մեկը հայտարարում է, որ ունի կոնկրետ տեղեկատվություն դավաճանության մասին եւ հետո իրավապահ մարմիններին հրաժարվում է ըստ էության կոնկրետ տեղեկատվություն տալ, դա ըստ էության ստացվում է, որ մասնակցություն դավաճանության։ Եթե որևէ մեկը ասում է, որ ինքը իրավապահ մարմիններին չի վստահում, դրա համար չի հայտարարում, թող հրապարակային հայտարարի։ Թող հրապարակային հայտարարի, ովքեր են այդ հայտարարությունը արել, ինչ է տեղի ունեցել իրականում։ Իսկ իրականում տեղի ունեցել այն, ինչ որ պաշտոնապես հայտարարվել է։ Ցավոք սրտի, այո, սկզբից դիվերսիոն խմբերով, այսինքն հետո շարունակաբար խմբերով տեղի է ունեցել ներթափանցում քաղաք եւ ցավոք սրտի մենք կորցրել ենք Շուշի։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես հարցի երկրորդ մասին, տեսեք, ես նախկինում պատերազմի ընթացքում տված հարցազրույցներում մի նրբության մասին եմ խոսել, որ ամեն անգամ, երբ որ ընդ որում այդ օրինակը բերել եմ 2011 թվականի բանակցային գործընթացից, երբ որ մի որևէ փողզիջումային տարբերակ ընդունելի է եղել, ընդունելի է դարձել Հայաստանի հայկական կողմերի համար, այդ տարբերակը նույն պահին անընդունելի է դարձել Ադրբեջանի համար։ Եվ ես էլի եմ ասում, նաև պատերազմի ընթացքում գրառում եմ արել, որ շատ կարևոր է հասկանալ, թե օրինակ
Կարող ենք մենք խոսափել պատերազմից։ Այո, կարող ենք, եթե համաձայնվեինք Ադրբեջանին վերադարձնել 7 հանձնել 7 շրջանները ներառյալ Շուշի։ Այո, կարող ենք։ Բայց արդյոք դա էր այն քաղաքականությունը, որ մենք ուզում էինք վարել, ոչ, դա չէր այդ քաղաքականությունը։ Եվ Հայաստանի Արցախի պաշտպանության բանակը, Հայաստանի կառավարությունը եւ մեր զինված ուժերը որոշեցին ընդունել այդ մարտահրավերը, որը նետված էր Հայաստանին։ Ցավոք, այդ մարտահրավերի ընդունումը չբերեց այն արդյունքներին, որը մենք բոլորս կցանկանայինք։ Բայց նաև այն պատճառով, որ պարտության անխուսափելիության այդ խոսույթը առաջին օրվանից ներկա է եղել առաջնագծում, Եվ այսօր շատ քաղաքական գործիչներ, ովքեր պատերազմի առաջին օրից կոչ էին անում, որ հանձնել պատերազմը կանգնեցնելու գնով հանձնել տարածքներ, այսօր այդ նույն բանի համար Հայաստանի կառավարությանը մեղադրում են դավաճանության մեջ։ Հիմա շուտ եւ ուշի տարբերությունը։ Ես ուզում եմ, որ այս նրբությունն էլ մեր հայրենակիցները ճիշտ ընկալեն։ Շուտի եւ ուշի տարբերությունը ըստ էության բովանդակային չկա, որովհետեւ այդ հարցի մեջ էր։ Այո, Շուշիի հանձնման պայմանը առաջադրվել է, եթե ոչ ի սկզբանե, համենայն դեպս սկզբնական շրջանում։ Եվ ինչու է կառավարությունը, եւ ինչու ենք մենք Արցախի իշխանությունները պաշտպանության բանակը գնացել այս ճանապարհով, քանի դեռ կար հնարավորություն պաշտպանել, թեկուզ տեսական հնարավորություն պաշտպանել այդ ամեն ինչը, պաշտպանության բանակը, Հայաստանի գլխավոր զինված ուժերի գլխավոր շտաբը որոշել է կռիվ տալ մինչև վերջ, եւ նրանք կռիվ են տվել հերոսաբար մինչև վերջին վայրկյանը։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս սա արձանագրենք։ Բայց ցավոք սրտի մենք չենք կարողացել այդ խնդիրը լուծել։ Մենք ենք դրա պատասխանատուն, այո, մենք ենք դրա պատասխանատուն։ Որովհետև վերջին 2.5 տարվա ընթացքում չենք կարողացել լրացնել շատ դեպքերում չենք կարողացել լրացնել, ասենք տասնյակ տարիներով չարվածը։ Այո, դրա համար մենք իհարկե պատասխանատու ենք։ Ռադիո Սպուտնիկից Հովհաննես Ժողիկյանը հարցնում է. Օրերս Ռոման Բաբայանի հաղորդման ընթացքում Մարգարիտա Սիմոնյանը ձեզ հարց ուղղեց. Ճիշտ է արդյոք, որ ռուսական առաջարկն ընդունելու համար երկար ժամանակ խորհրդակցել եք ԱՄՆ ներկայացուցիչների հետ։ Խնդրում ենք մեկնաբանել։ Իհարկե ճիշտ չէ։ Ես այս ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հետ ունեցել եմ ընդամենը 5 խոսակցություն 1 ամսվա ընթացքում։ 3 անգամ ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Օբրայենի հետ, 2 անգամ պետքարտուղար Պոմպեոյի հետ։ Եվ այդ ժամանակ քննարկվել են ոչ թե ռուսական առաջարկները, այլ ամերիկյան առաջարկները, դուք հիշում եք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների բացառությամբ առաջին խոսակցության, որ ընդհանուր Օբրայենի հետ առաջին խոսակցության։ Երբ որ Միացյալ Նահանգները հանդես են եկել հրադադարի նախաձեռնությամբ, ռուսական առաջարկները ամերիկյան կողմի հետ այդ ընդհանրապես չեն քննարկվել։ Մինչդեռ Ռուսաստանի նախագահի հետ ես մշտական եմ կապի մեջ եղել եւ օր ա եղել մենք 5-6 անգամ հեռախոսով
իրար հետ զրուցել ենք եւ դա բացարձակ անհեթեթություն է, կատարյալ անհեթեթություն։ Եվ թույլ տվեք ասել, իմ կարծիքով դա այնքան բացահայտ փաստ է, որ նման մանիպուլյացիաները պարզապես տարօրինակ են։ Փաստորաթերթից Աննա Բադելյանը հարցնում է. Պարոն Փաշինյան, այս օրերին ձեր մի շարք կողմնակիցներ թեզեր են շրջանառում, որ մեր իսկական թշնամին ներսում է, այսինքն նրանք, որոնք ձեզ քննադատում են կամ պահանջում են ձեր հրաժարականը։ Հայտնի հայտարարությունից ժամեր անց դուք բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, կոչ արեցիք պատրաստվել վրեժի։ Անցած 2 տարում թիրախավորվել, հիմա էլ պարբերաբար թիրախավորվում են ձեզ հետ, ձեր որոշման հետ ոչ համամիտ մարդիկ, ձեր հրաժարականը պահանջող մարդիկ։ Դուք մտահոգություն չունեք, որ նման կոչերը կարող են ավելի գրգռել հանրությանը, ավելի մեծ պառակտում մտցնել եւ բախումների հանգեցնել, ինչը անցանկալի հետևանքներով է հղի։ Եվ արդյոք դուք այն կարծիքին եք, որ թշնամական երկրներով շրջապատված Հայաստանում ճիշտ է ընդդիմախոսներին թիրախավորելն ու թշնամի ներկայացնելը։ Գիտեք, բայց ես ուզում եմ հասկանալ, երբ որ ասում են թիրախավորում են, ինչ նկատի ունեն։ Ով է ում թիրախավորում եւ ինչպես։ Կարող ենք տասնյակ եւ հարյուրավոր օրինակներ ցույց տալ, երբ որ ընդհակառակը իշխանության ներկայացուցիչներն են թիրախավորվում։ Ազգային ժողովի նախագահի հետ այն ինչ որ տեղի ունեցավ։ Եվ Փառք Աստծո Հայաստանում վերջին 2.5 տարվա ընթացքում ոչ մի ընդդիմադիրի հետ նման բան տեղի չի ունեցել, նույնիսկ մոտիկ բան տեղի չի ունեցել եւ ես համոզված եմ տեղի էլ չի էլ ունենա։ Եվ եթե մոնիտորինգ անեք, նույն սոցիալական ցանցերում, հələ այդ հարցը ով ավելի շատ թիրախավորվել վերջին 2.5 տարվա ընթացքում, որտեղ զուտ ենթակառուցվածքների առումով իշխանությունը, կառավարությունը չունի այդքան ենթակառուցվածք թիրախավորելու, եթե նույնիսկ ցանկանա, իսկ մենք այդպիսի ցանկություն չունենք։ Իսկ որ մթնոլորտը երկրում պետք է լավացնել, որ ատելության խոսքը պետք է բացառել, այո, դա ակնհայտ փաստ է, դրա հետ ով կարող է վիճել։ Բայց դրա համար պետք են կոնկրետ գործողություններ։ Եվ ոչ միայն իշխանության կողմից, ես ձեզ կոնկրետ փաստ եմ բերում։ Կառավարության ամսի 10-ին, 9-ի լույս 10-ի գիշերը ազգային ժողովի, կառավարության, պաշտոնական կեցավայրի դեմ տեղի ունեցած հարձակումները, բռնությունները, գույքի ոչնչացումը քաղաքական ուժերը չեն դատապարտել։ Համեն դեպս քաղաքական ուժերի մեծամասնությունը չի դատապարտել, ինչու՞։ Սա տարօրինակ փաստ չի։ Միթե այն պատճառով, որ իրենք են կազմակերպել դա։ Միթե դա կարող է պատճառ լինել եւ հետեւաբար ինչպես կարող են նրանք, ովքեր չեն դատապարտում այդ ամեն ինչը, կառավարությանը մեղադրել ատելության խոսք քարոզելու մեջ։ Իսկ որտեղ են ատելության խոսք քարոզվում, ով է քարոզում այդ ատելության խոսքը։ Իմ երեկվա գրառումն է ատելության խոսքի արտահայտություն, այդտեղ մի նախադասություն կա, որը այո, գուցե այդ արտահայտության հեղինակը ես եմ, բայց մենք տեսանք, որ նույնիսկ բարձրագույն դատական խորհրդի նախագահը իր հայտարարության մեջ այդ արտահայտությունը օգտագործում է։ Ով է ատելության խոսք քարոզում։ Պատկերացնում եք բռնություններ ու ոչ մի հնարավոր 1-2 քաղաքական ուժ այդ հարձակումները դատապարտած լինեն, բայց ընդհանուր առմամբ չի դատապարտվել։ Պետք է դատապարտվի, որ այդ process-ը կանգնի։ Եվ հետեւաբար ընդդիմությունը պետք է պատասխանի մի հարցի, այդ գործիքակազմը, որը ինքը չի դատապարտել, շարունակում է մնալ կամ իր համար ընդունելի գործիքակազմը, դա չէ։ Թող իրենք պատասխանեն այդ հարցից, որովհետև այդ հարցից շատ մեծ, այդ հարցի պատասխանից շատ մեծ բան է կախված։ Չափազանց մեծ բան։ Ես կարող եմ ասել, որ կառավարության գործիքակազմի մեջ ինչքան էլ փորձարվի բառերը այլ կերպ մեկնաբանել, նման մտադրություն չկա եւ չի կարող լինել, որովհետեւ կառավարությունն է իրավակարգի թիվ 1 պատասխանատուն իր իրավապահ մարմիններով։
Բայց ընդդիմությունը թող հստակ ասի, օրինակ բռնությունը իր ծրագրերի մեջ մտնում է, թե չի մտնում։ Այստեղ է հարցի պատասխանը, եթե պարզվի, որ ընդդիմությունը բացառում է բռնության կիրառումը, ուրեմն մենք դրանով հարցը լուծված կհամարենք, որևէ այդ դիսկուրսը ընդհանրապես դուրս կգա, կմնա սոցիալական ցանցերում լուծել փոխադարձ շփման կուլտուրայի հարցը, եւ այդ հարցը կարելի է լուծել օրենսդրությամբ, բայց կարելի է լուծել ուղղակի նաեւ քաղաքական այդպիսի կոնտեքստ ձևավորելով եւ պայմանավորվածությամբ, որ այնուամենայնիվ միմյանց նկատմամբ հարգանքը եւ հարգալից խոսքը սկզբունքային նշանակություն ունի բոլորի համար եւ մերժվելու է ատելության խոսքը կամ դրա հետ սահմանակցող որևէ բան։ Այնպես որ ես հարցում բարձրացված մտահոգությունը լրիվ կիսում եմ եւ առաջարկում եմ ճանապարհ այդ հարցը հենց հիմա լուծելու։ Առաջինը ընդդիմությունը հայտարարում է, որ ես հայտարարում եմ, որ այն ինչ այս գիշեր փորձեցին վերագրել մեզ բացառված է, որ մեր գործողություններում լինի այդպիսի գործիքակազմ։ Եթե այդպիսի մտադրություն լինել, որևէ ձևով կարտահայտվեր։ Ես հստակ ասում եմ, բացառված է, որ մեր մտադրություններում եւ գործողություններում լինեն այդպիսի քայլեր։ Թող ընդդիմությունն ինքն էլ հայտարարի, ինքը բռնությունը բացառում է, թե չի բացառում։ Ինքը զենքի կիրառումը բացառում է, թե չի բացառում։ Եթե բացառում է, ուրեմն մենք ունենք անհրաժեշտ նախապայմանները նաև երկխոսելու, նաև քննարկելու եւ համատեղ ուժերով իրադրությունը հաղթահարելու համար։ Armenpress գործակալությունից Արամ Անանյանը հարցնում է. Ճիշտ է արդյոք, որ պատերազմի տարբեր փուլերում տարբեր փաստաթղթեր են ձեր սեղանին դրվել, ընդ որում, ինչպես պնդում են որոշ մարդիկ, բոլորն ավելի նպաստավոր պայմաններով, քան նոյեմբերի 10-ի հայտարարությունը։ Եթե այո, ապա ինչու չեք ստորագրել դրանք, եթե ոչ, ապա ինչպես կպարզաբանեք այն հանգամանքը, որ ռուս խաղապարները Շուշին ընկնելուց օրեր առաջ արդեն տեղափոխվում էին Հայաստան։ Նախ այդ վերջին փաստը այդպիսի բան չկա։ Դա բացարձակապես անհիմն տեղեկատվություն է, եւ խաղապահները սկսել են տեղափոխվել հայտարարության ստորագրումից հետո։ Ինչ վերաբերում է տարբեր փաստաթղթերին, ոչ այդպիսի բան նույնպես չի եղել։ Այնպիսի բան նույնպես չի եղել։ Եղել է էլի նույն տրամաբանությամբ առաջարկներ կամ եղել է պատերազմի դադարի նույն տրամաբանությունը, ինչ որ պատերազմի մեկնարկից առաջ, որ այդ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանի։ Այդ թվում Շուշին։ Ու առանց որևէ կարգավիճակի։ Այո, առանց որևէ կարգավիճակի։ Եվ պատերազմից առաջ էլ այդպես եղել։ Ես ուզում եմ մենք բոլորը շատ բարձ արձանագրենք դա։ Այդպես է եղել 2016 թվականից։ Այդպես է եղել 2016 թվականից եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմը այդ վերջին զանգներ այս պատմության այն տարբերությամբ, որ այս անգամ արդեն որևէ բանավոր հայտարարությամբ կամ պարտավորությամբ հնարավոր չէր լինի կանգնեցնել պատերազմը, որովհետև նախկինում հասկանում եք, էլի, օրինակ որն է եղել մեր սխալը, ամենակարևոր սխալը։ Սխալը այդ հետո նայենք, հա, չարամտությամբ սխալա, թե ուղղակի սխալա իբն է։ Որովհետև ես էլի եմ ասում, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը շատ լավ արձանագրի 1998 թվականից սկսած բանակցային գործընթացում, բանակցային բովանդակության մեջ եղել է միայն մի թեմա, որը եղել է շատ կոնկրետ, չափելի։ Դա այն է, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանի։ Եվ մեր քաղաքականությունը ըստ էության հայկական կողմի քաղաքականությունը եղել է ձգել այս process-ը, ժամանակ ձգել,
Այո, ժամանակ կարելի է ձգել։ Ինչպես ռետինի նման, չէ՞, ռետինը կարելի է ձգել։ Կարելի է ձգել։ Կարելի է ձգել մի տարի, կարելի է ձգել 5 տարի, կարելի է ձգել 10 տարի, կարելի է ձգել 15 տարի, կարելի է ձգել 20 տարի։ Ասենք կարելի է ռետինը ձգել 1 մետր, 2 մետր, 3 մետր, 4 մետր, 5 մետր, բայց մի X պահի այդ ռեզինը կտրվում է։ Այդ ռեզինը 2016 թվին ապրիլյան պատերազմով արդեն կտրվել է։ Կտրվել էր։ Եվ երբ որ ես ասում էի նոր կետ, ես նկատի ունեի, որ մենք պետք է փորձենք այդ կտրված ռետինի տրամաբանությունից դուրս գալ եւ մեզ դուրս դնել։ Մեզ դա չի հաջողվել անել։ Երբ որ մեզ չի հաջողվել անել, եւ ըստ էության ռազմական սպառնալիքն է բերվել առաջին պլան, մենք ամեն ինչ արել ենք այս կարճ ժամանակաշրջանում, ավելին ես չեմ ասում, որ 100%-ով այն ինչ որ հնարավոր էր արվել է, բայց դա եղել է մեր ֆոկուսը։ Եվ 2017 թվականի հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ մենք պատրաստ ենք պատերազմի Ադրբեջանի հետ։ Նկատում եք 2020 հուլիսի, Տավուշի դեպքերը։ Հա, ես սխալ թիվ ասացի։ 2020 թվական։ 2020 թվականի հուլիսի դեպքերը ցույց տվեցին, որ մենք պատրաստ ենք պատերազմի Ադրբեջանի հետ։ Բայց հետագայում պատերազմի մեջ ներգրավվեցին ահաբեկիչները, վարձկանները, մեծ քանակությամբ եւ Թուրքիան, եւ մենք այո, սա դարձավ մեր անհաջողության հիմնական պատճառը։ Կարող ենք մենք արդյոք կանխել այսպիսի զարգացումը։ Այո, կարող ենք, եթե համաձայնեինք այդ շրջանները հանձնել առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի։ Եվ մենք որոշեցինք, որ մենք փորձենք պայքարել եւ այդ պայքարի ընթացքում ստանալ ավելի բարենպաստ պայմաններ։ Եվ այդ պայքարի ընթացքում շատ ուժեր, ովքեր այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ, մեզ ասում էին, որ գիտեք ինչ պետք է հանձնել։ Մենք ասում ենք ոչ, չենք հանձնի այնքան ժամանակ, քանի դեռ մենք տեսնում ենք կա թեկուզ 1% տեսական գործնական հնարավորություն, որ մենք կարող ենք պաշտպանության բանակը կարող է կռվել եւ կռվով ինչ որ մի հարց լուծել։ Այն ժամանակ, երբ որ մենք արձանագրել ենք, որ չկա այլևս նման հնարավորություն, մենք գնացել ենք մյուս ճանապարհով։ Փրկելու համար Լեռնային Ղարաբաղի, ընդ որում մենք դրանով ոչինչ չենք կորցրել գործնականում, որովհետև եթե միևնույնն է մենք դա չանեինք, ռազմական գնահատականների համաձայն մենք կկորցնեինք եւ 20-ից 35 հազար զինվոր կհայտնվեր շրջափակման մեջ։ Հիմա նաև այդ են ասում, այս ինչ թվերի տարբերությունը։ Ինչու մենք կոնկրետ մի թիվ չենք ասում, որտեղ դա կախված է բազմաթիվ հանգամանքներից, մենք ոչ չենք կարող կանխատեսել, եթե այս հակառակորդ այս ուղղությամբ հարձակվեր, այսպես գնար, այսպես զարգանար իրադարձությունները, մենք ասում ենք, որտեղ այդ գիծը մենք չենք նստելու գծեինք կամ որ մենք ասենք այս սենց, մենք հիմա մեր 30,000 զինվորի շրջապատման մեջ ենք դնում։ Եվ այս հանգամանքն է պատճառը, որ այն զինվորները, ովքեր եղել են այնտեղ, ընդ որում ասում եմ, նրանք այդ զինվորները իրենք չէին կարող ազդել իրադարձությունների վրա, որովհետև իրենց առաջնագիծը պահել են ճշգրիտ հնարավոր ամենալավ տարբերակով։ Եվ այս է պատճառը, որ այդ զինվորները արձագանքում են։ Ինչ են արձագանքում, որովհետև նրանք չեն հասկանում այդ պահանջը իրենց զոհաբերել առանց նպատակի։ Ժողովուրդ օրաթերթից Սոնա Գրիգորյանը հարցնում է. Պարոն վարչապետ, խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերը պահանջում են ձեր հրաժարականը եւ ներկայացնում դրանից
հետո իրենց անելիքները։ Դուք ձեր օրակարգում հրաժարականի հարց ունեք, եթե այո, ում եք պատկերացնում, որը կարող է ձեզ փոխարինել ՀՀ վարչապետի պաշտոնում, քանի որ արդեն ԱԱԾ-ն բացահայտել է խումբ, որը ըստ պաշտոնական տվյալների պատրաստվում էր մահափորձ իրականացնել ձեր նկատմամբ, սա նշանակում է, որ ձեր հրաժարականի պահանջը ագրեսիայի գերադրական աստիճանով է համեմված։ Ես արդեն ասացի ինչ է մտնում իմ օրակարգում։ Իմ օրակարգում մտնում է հանրապետությունում կայունություն եւ անվտանգություն ապահովելը։ Ուրիշ հարց իմ օրակարգում այսօր չկա։ Առաջին երեմ լրատվականից Արտակ Եղիազարյանը հարցնում է. Պարոն վարչապետ, կարծում եք, որ հանրային վստահությունը ձեր նկատմամբ բավարար է, որպեսզի դուք մասնակցեք Արցախի կարգավիճակի վերաբերյալ բանակցություններին Ադրբեջանի հետ։ Գիտեք, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է մասնակցի այդ բանակցություններին, բայց բանակցությունների հիմա գործնականում տեղի է ունենում բանակցային նոր օրակարգի ձևավորման գործընթաց եւ եթե պարզվի, որ բավարար չէ, ինչ էր ասված վստահությունը հանրային վստահություն ունեք ձեր նկատմամբ բավարար։ Եթե պարզվի, որ բավարար չէ, մենք չենք կարող մասնակցել այդ բանակցություններին, եթե կմասնակցենք, ուրեմն բավարար է։ Ամեկ պլյուս լրատվականից Հերմինե Ղարիբյանը հարցնում է. Պարոն վարչապետ, ռուս խաղաղապահների Արցախ մուտքից հետո ինչ կարգավիճակ է ունենալու Արցախի բանակը, հատկապես որ Արևմտյան մամուլն արդեն գրում է, որ Հայաստանն ամբողջովին կորցրեց Արցախը, մի մասը հանձնելով Ադրբեջանին, իսկ մյուսը Ռուսաստանին։ Սա իդեպ վերջին հարցն է։ Գիտեք, Արցախի պաշտպանության բանակը ունենալու է նույն կարգավիճակը, ինչ ունի։ Որտեղ Արցախի պաշտպանության բանակը Արցախի պաշտպանության բանակն է։ Եվ նաև, երբ որ ես խոսում եմ 20-ից 35 հազար զինվորների մասին, այդ զինվորների մի հսկայական մասը հենց Արցախի պաշտպանության բանակի զինվորների մասին է խոսքը։ Եվ սա նշանակում է, որ Արցախի պաշտպանության բանակը կա եւ Արցախի պաշտպանության բանակը շարունակելու է գոյություն ունենալ։ Եվ Արցախի պաշտպանության բանակը պետք է զարգանա, պետք է հզորանա եւ պետք է նաեւ երաշխավորը լինի Արցախի ինքնիշխանության։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ գործընկերներին, չենք բացառում, որ միգուցե եւ հնարավոր է, որ այս ձևաչափով եւս մեկ անգամ ասուլիս կազմակերպենք։ Այո, ըստ անհրաժեշտության մենք էլի արդեն հաջորդ անգամ ուրիշ խումբ լրատվամիջոցների կդիմենք, որպեսզի իրենք իրենց հետաքրող հարցերը տան։ Ամենայն դեպս ես ասացի, որ գիտեք ինչ, ես չեմ բացառում, որ այս պատասխաններից գոյանում են նոր հարցեր, բնականաբար։ Շատ կարևոր է արձանագրել, որ էլի եմ ասում, որևէ տարընթերցում չկա եւ ես գիտակցում եմ, որ պետքա, ոչ թե գիտակցում եմ, այլ դա ակնհայտ բան է, որ մենք պետք է մեր հանրությանը, մեր ընդդիմությանը, մեր խորհրդարանին, մեր լրատվամիջոցներին հուզող եւ հետաքրող բոլոր հարցերի պատասխանները տանք։ Ինչքանով կբավարարեն այդ պատասխանները, դա արդեն ուրիշ հարց է եւ հանրությունը ինքը պետք է դատի եւ դատողություններ եւ եզրակացություններ անի այդ հարցում։ Շնորհակալություն։ Ես